Irdus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը. Բաքվի դատարանը երկարաձգեց Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի կալանքի ժամկետը։ Բաքուն Վարդանյանին մեղադրում է ահաբեկչության ֆինանսավորման ապօրինի զինված խմբավորումներ ստեղծելու եւ Ադրբեջանի սահմանն ապօրինի հատելու հոդվածներով։ Շատ չի անցել նաեւ այն օրից, երբ երկարացրին նաեւ մյուս պաշտոնյաների կալանքի ժամկետները։ Այստեղ էլ ծանր մեղադրանքներ են կարվել, նկարվել ահաբեկչությունից մինչեւ ապօրինի զինված խմբավորումների կազմավորում։ Եթե Ալիևի խամաճիկ դատավորները այս մեղադրանքները հաստատեն, պաշտոնյաներին մինչև ծմա ազատազրկում է սպառնում։ Մի կողմից խաղաղության մասին կեղծ ու արհեստական պնդումներ են, մյուս կողմից ապօրինի պատանդարված մարդկանց վերադարձը առավել բարդացնելու անզուսպ փորձեր։ Խաղաղության պայմանագրի մասին խոսելիս կողմերը երբեք չեն բարձրաձայնել, ինչ տեղ ունի գերիների հարցն այդ թղթում, կա այնտեղ տող այս մասին թե ոչ։ Իրավապաշտպան Արտակ Զեյնալյանն ասում է, այս առնչությամբ որևէ տեղեկություն չունի, կարճ է ձևակերպում միտքը։ Խաղաղությունը ենթադրում է նաև գերիների վերադարձ, հետևաբար Ադրբեջանն այս քայլերով թշնամական ակտ է իրականացնում։ Եթե չկա պատերազմ, բոլոր պահող անձինք վերադարձվում են, բոլորը բոլորի դեմ, անկախ հակառակորդքը ունի, չէ՞նից պահող անձ է ոչ, դու պիտի վերադարձես ամբողջը։ Այս պայմանագրությամբ նրանք ենթարկվում են անմասնային վերաբերմունքի, ունեն նաև արդեն դատական իրավունք, գումարած անձական ազատության և անձնակազմության իրավունք, երեք իրավունքի խախտման մասին եթե ասեմ։ Չորրորդը, անձնական կյանքի արգանքի իրավունքը, տեղեկատվության ազատության իրավունքը խախտված է, բոլոր իրավունքները խախտված են այդպես։ Այս ամսվա սկզբին Ադրբեջանն Արցախի նախկին պաշտոնյաների նոր մեղադրանք առաջադրեց պատմամշակութային հուշարձանների ոչնչացում։ Հարուցված քրեական գործերի նախաքննությունն ավարտվել է։ Ադրբեջանի նախագահի հետ նույն ազգանունն ունեցող դատախազն ասել է, մեղադրյալները շատ են, գործերը ծանր, նյութերը դեռ դատարան չեն հասել։ Ընդհանուր առմամբ պաշտոնական թվերը արդեն ամիսներ շարունակ անփոփոխ են, 23 հայ կա Բաքվում, նրանց մի մասը արդեն կրում է անհիմն պատիժը։ Վերջին ամիսներին հատկապես ակտիվ քննարկվում էր, թե Քոպին ընդառաջ մարդասեր Երևալու ձգտումներ կունենա Ալիևը ու գուցե կվերադարձնի գերեվարված մարդկանց։ Դրանք պաշտոնական թեզեր չէին, ասում է իրավապաշտպանը, մեծ հույսեր այդ առումով չկան։ Սոցցանցերի մտավարժանքներն են, կամ ասենք լրատվամիջոցների գեներացիաներ, այսպես ասած, նման պետական չէր պարտում։ Իրենց իսկ հնարած մեղադրանքները կարող են մոռանալ այն պահին, երբ քաղաքական լավ հնարավորություն ունենան փոխանակումների, ասում է իրավապաշտպանը, հավելում է, դրան իրավունքի ոլորտում սովորական շորթում են անվանում։ Զեյնալյանը կարծում է նաև Հայաստանի կառավարությունը բանակցում է գերիների վերադարձի ուղղությամբ։ Իր կողմից հավելում է նաև միջազգային իրավական հարթակներում է ամենօրյա աշխատանք կատարում, բայց ամեն օր Բաքվից եկող նորությունները փաստում են, Ալիևը չի սանձվում։ Հայկական կողմը հակված է լիակատար խաղաղության, ոչ թե ձևական, ազգային ժողովում լրագրողների զրույցում նշել է Ալեն Սիմոնյանը։ Խոսելով խաղաղության պայմանագիր կնքելու հեռանկարների մասին, ազգային ժողովի նախագահն ասել է. «Խոսակցությունները տարբեր մակարդակներով շարունակվում են, վիճելի բոլոր խոսակցությունների առաջ բաց ենք, պատրաստ ենք քննարկել»։ Սիմոնյանը հավելել է, «Միջանցքը կարմիր գիծ է եղել եւ մնում է»։ Եվ երբ որ ադրբեջանական կողմը օրինակ խոսում է ռևանշիզմից, ամենամեծ ռևանշիզմը այն է, ինչ որ իրանք հիմա անում են, եւ ամենամեծ ռևանշիզմը խթանելը այն է, ինչ որ իրանք հիմա անում են, այն է կոնկրետ ինչ որ մի ուղղությամբ մեզանից ճանապարհ ուզելը, Հայաստանի Հանրապետությանը ինչ որ ձևով ինչ որ բան փորձել պարտադրելը, դրանով են իրանք սերմանում այն ռևանշիզմը, որը որ այսօր հայ ժողովրդի մեջ չկա։ Ես պնդում եմ, որ չկա, որտեղ հայ ժողովուրդը այսօր ուզում է ապրել խաղաղ իր երկրի տարածքում։ Հեղափոխություն 3 գումարած 3-ը չի արել եւ վերջին երրորդ հանդիպման ընթացքում չարեց։ Քաղաքագետները համարում են, որ սա ընդամենը տարածաշրջանային գործակցության արտահայտումն է։ Չեմ կարծում, որ հանդիպումը կամ հանդիպումներից մեկը որևէ հեղափոխական ազդեցություն է թողնում կամ կթողնի մեր տարածաշրջանի վրա, սակայն մեր տարածաշրջանի շուրջ տեղի են ունի շարք իրադարձություններ, որոնց քննարկումը ևս գալի սովորական։ 44-օրյայից հետո թուրքական նախաձեռնությամբ ստեղծված այս ձևաչափը Թուրքիա, Իրան, Ռուսաստան, Հայաստան, Վրաստան, Ադրբեջան Ստամբուլյան վերջին հանդիպումից բացի ևս 2 նիստ է արել, դարձյալ առանց Թբիլիսիի, հիշեցնում է քաղաքագետը։ Թբիլիսին Մոսկվայի հետ չի ցանկացել նույն սեղանի շուրջը նստել, ասում է, այս ձևաչափը ստեղծվեց, որովհետև տարածաշրջանում ուժային հավասարակշռությունը սկսեց փոխվել։ Նախկինում տարածաշրջանում շատ ավելի ուժեղ էր Ռուսաստանի ազդեցությունը, և Ռուսաստանը կարիք չուներ երկխոսել մյուս տարածաշրջանային խաղացողների հետ, ապա 44-օրյա պատերազմից հետո ավելացավ Թուրքիայի ազդեցությունը տարածաշրջանում, և մյուս կողմից նաև Իրանի Իսլամական Հանրապետությունը իր քաղաքականությունը սկսեց իրականացնել Հարավային Կովկասում։
Եվ արդյունքում այստեղ ստեղծվեց կարիք այս երեք պետությունների շահերը համահունչ դարձնելու եւ միմյանց փոխլրացնելու համար։ Որ Բաքուն կշարունակի այս ձևաչափով հանդիպումները, քաղաքագետները վստահ են։ Ռուսաստանը, Իրանն ու Թուրքիան առաջարկեցին խաղաղության բանակցությունները շարունակել 3+3 հարթակում։ Հանրահայտ է, որ ադրբեջանական կողմն ավելի շատ դեպի Ռուսաստան է թեքվում, եւ որ Ռուսաստանի միջնորդությանն են կողմ անթաքույց հայտարարեցին նաեւ Պուտինի Բաքու այցի ընթացքում։ Ստամբուլում Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը պարզ ձևակերպեց, Թուրքիայի եւ Իրանի հետ առաջարկել են այս հարթակն օգտագործել ավարտին հասցնելու խաղաղության համաձայնագրի աշխատանքները։ Կան նաև հայ-թուրքական կարգավորմանը առնչվող հարցեր։ Այս պահին հանդիպումներ չեն նախատեսվում, հայաստանցի գործընկերները դադար են վերցրել։ Նրանք կարծում են, որ թուրքերի հետ նախ պետք է ուղիղ շփվեն ու հասկանան, ինչ է պետք անել։ Ես համենայն դեպս կարծում եմ, դա ամեն դեպքում կապված է հայ-ադրբեջանական կարգավորման հետ։ Դրա համար մենք առաջարկեցինք այդ հարցերը ընդհանուր դիտարկել ու առաջ մղել։ Լավրովի այս հայտարարությունից հետո արտգործնախարարներ Միրզոյանն ու Բայրամովը տետատետ հանդիպեցին Ստամբուլում, բայց խոշորների առաջարկին Երևանը, ոչ Բաքուն, չեն արձագանքել։ Բաքուն ըստ էության ոչ շտապում է, ոչ էլ ձգտում խաղաղության, շարունակում են նույն վերշնագրի լեզվով, պնդում են՝ սահմանադրությունը փոխեք։ Կարծես չի էլ եղել Ստամբուլի հանդիպումը, առաջարկը Ալիևի բանագդացը էլի պնդում ձևակերպում է, Բաքուն ուզում է, որ խաղաղությունը լինի մշտական և անշրջելի։ Ամիրբեկովը գերմանական մամուլի հետ զրույցում անիրատեսական է համարել առանց բոլոր կետերի վերշնական համաձայնեցման համաձայնագիրը կնքելու Հայաստանի առաջարկը։ Եթե Հայաստանում իշխանության գա նոր կառավարություն, կարող է գալ այն եզրակացության, որ խաղաղության պայմանագիրը հակասում է Հայաստանի սահմանադրությանը, քանի որ դրա իրավական ուժն ավելի բարձր է, քան պայմանագրինը, նոր կառավարությունը կարող է պայմանագիրն անվավեր ճանաչել։ Ալիևի հատուկ հանձնարարությունները կատարող Ամիրբեկովն ասել է նաև, թե պաշտպանում են Զանգեզուրի միջանցքի գաղափարը, սակայն այս հարցը չեն համարում խաղաղության պայմանագրի պարտադիր նախապայման, ի տարբերություն սահմանադրության, որում իրենք Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջներ են տեսնում։ Հայ մասնագետները մի հայտարար են այստեղ տեսնում. Նրանց մտքին ամենևին էլ խաղաղություն չկա, Երևանն է այդ խաղաղությունը տեսնում, նրանց համար սա Հայաստանին կապիտուլյացիա պարտադրելու գործընթաց է։ Ինչու Իրանում Հայաստանի դեսպանը դարձյալ անդրադարձավ Զանգեզուրի միջած կոչվածի խնդրին, կապված է այդ անդրադարձը Ստամբուլյան 3-2 հանդիպման հետ։ Արսեն Ավակյանը ԻՍՆԼ լրատվական գործակալության հետ զրույցում շեշտեց, տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման կարևոր երաշխիքներից մեկը տրանսպորտային և տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակումն է, որը Հայաստանի կառավարության առաջնահերթություններից է, իսկ այդ գործընթացի վերաբերյալ Հայաստանի կառավարության պատկերացումները դիվանագետի խոսքով մանրամասն արտացոլված է խաղաղության խաչմերուկ նախագծում։ Քաղաքագետ Սիմոնյանն ասում է, դեսպան Ավակյանը քաղաքագիտության դոկտոր պրոֆեսոր է, թուրքագետ և դեսպան լինելուց զատ նաև մասնագիտական կարծիք կարող էր բարձրաձայնել։ Քաղաքագետը համարում է, թե միջանցքի գաղափարը Հայաստանը միայնակ կասեցնելու հնարավորություն չունի։ Ռիսկերը մեծ են, որ ճնշումների գործադրմամբ մեր ռազմական ղեկավարությունները ինչ-որ տեղ ընդառաջ կարող էին գնալ, եթե աշխարհակաղակական դևեռների շփման կիզակետում այլ գործում նշանակություն ունեցող դերակատարների շահեր այս միջին միջանցքի գաղափարի հետ չբախվեն։ Եվ այդպիսի երկրներից մեկը տարածաշրջանում Իրանի Իսլամական Հանրապետությունն է, հետևաբար ևս մեկ անգամ նշում են, որ այդպիսի մոտեցումները չեն կարող պաշտպանվել տարածաշրջանում, որը բեռնատու է Թուրքիայի և Ռուսաստանի դաշնության։ Այս տարվա սկզբին Բաքուն հայտարարեց, որ եթե Զանգեզուրի միջանցքը չբացվի, Ադրբեջանը Հայաստանի հետ սահմանը որևէ այլ կետում չի բացի։ Հետո էլ Ալիևի խորհրդական հաջիևը պնդեց, թե Բաքվի այդ պահանջը հիմնվում է 44-օրյա պատերազմից հետո ստորագրված երրակողմ հայտարարության վրա, որի 9-րդ կետն ասում է, թե Հայաստանը պետք է անխոչնդոտ տեղաշարժ ապահովի Ադրբեջանի և Նախիջևանի միջև։ Երևանը միշտ է շեշտել, որ միջանցքային տրամաբանություն բանակցություններում չկա, ապա շրջափակում կարող է լինել Հայաստանի ինքնիշխանությամբ։ Նոր նարատիվ էլ եղավ, Փաշինյանն ասաց, ռուսները կարող են մոնիտորինգային գործառույթ իրականացնել։ Հաստատում հայտարարության տեքստում գրված է կոնտրոլ, վերահսկողություն, ոչ թե մոնիտորինգ։ Նոյեմբերի 9-ի հայտարարության հաստատի դասից Հայաստանը վաղուց պետք է ստորագրությունը հետ կանչացնի Լեռնային Ղարաբաղի կատարումից ի վեր։ Երևանն անընդունելի է համարում արտադարձքային որևէ միջանցքի առկայությունը, դարձյալ պնդել է դեսպանը։ Հաղորդակցային ցանկացած ուղի պետք է լինի տվյալ երկրի ինքնիշխանության և իրավազորության ներքո և գործի հավասարության ու փոխադարձության սկզբունքների հիման վրա։ Ինչ են մասնավոր կազմակերպության ընդ
Masna vor cazma kerputyun nakati unek arimtyan cazma kerputyun. Իրանին համոզեն, այդ հասկանանք, որ այդ մասնավոր կազմակերպությունը ինքը արևմտյան կազմակերպությունը, որ ինքը կարողանա այդ ամեն ինչը վերահսկի, ինքը պետք է իր հետևում ինչ-որ լուրջ պետություն կայնացել, այդ կարելի է լինել կամ ամենն կամ Բրիտանիան, այսինքն դեֆակտո ինչ են կունենալու, պրոքսի, զինված ուժեր, Բրիտանիայի կամ ԱՄՆ-ի։ Իրանը դրանք համաձայնի։ Իրանը իհարկե չի ուզում դրան համաձայնի։ Չարչարկված այս հարցն այդպես էլ օթում է Անկարա-Բաքու տանդեմը։ Բաց է պահում, չի փակում երախը։ Ֆրանսիայի պաշտպանության նախարար Սեբաստիան Լեկորնյուն հայտարարել է, որ անհրաժեշտ է քննարկել Ուկրաինայում ոչ միջուկային զսպման ուժեր տեղակայելու հարցը, խաղաղության հաստատումից հետո հրադադարի երաշխիքները պահպանելու համար։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին նախորդ շաբաթ ներկայացրեց հաղթանակի ծրագիրը, ըստ Լեկորնյուի մի շարք հետաքրքիր կետեր է պարունակում։ Այս հաղթանակի ծրագիրը քաղաքական ճանապարհի սկիզբն է, պետք է մտածել, թե ինչ է գալիս հետո։ Պատկերացրեք հրադադար կամ խաղաղության պայմանագիր, դուք կհասկանաք, որ Ուկրաինայի տարածքում ոչ միջուկային զսպման ուժեր տեղակայելու հարցը, որպեսզի կարողանա հետ մղել Ռուսաստանից նոր սպառնալիքը, ակնհայտորեն խնդիր է, որն արդեն պետք է լուծվի, ասել է Լեկորնյուն։ Սպիտակ տունը մտահոգ է Իրանի դեմ Իսրայելի պատասխան հարվածի մասին տվյալների արտահոսքով։ Այս մասին հայտարարել է Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդում ռազմավարական խորհրդակցությունների համակարգող Ջոն Քիրբին։ «Մենք խորապես մտահոգված ենք, նախագահը խորապես մտահոգված է գաղտնի տեղեկատվության ցանկացած արտահոսքով. Դա չպետք է տեղի ունենա և դա անընդունելի է»։ Ջո Բայդենն ակտիվորեն կհետևի հետաքննության ընթացքին, ինչպես նաև միջոցներ կդիտարկի միջադեպի հետևանքների մեղմանն ու արտահոսքի կրկնության կանխարգելման ուղղությամբ, ասել է Քիրբին։ Հոկտեմբերի 23-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Վրաստանի արտակարգ և լիազոր դեսպան Գեորգի Շարվաշիձեին Հայաստանում Վրաստանի նոր ռազմական կցորդի նշանակման կապակցությամբ։ Հանդիպան ընթացքում կողմերը քննարկել են նաև Հայաստանի և Վրաստանի միջև պաշտպանության բնագավառում գործակցության ընթացքն ու հեռանկարները, կարծիքներ են փոխանակել տարածաշրջանային անվտանգության և միջազգային զարգացումների վերաբերյալ։ Միակողմանի տարածքային զիջում, թե սահմանների հստակեցում ընդդիմադիր Արմեն Ռուստամյանը նախ հետաքրքրվեց, ինչու է Հայաստանը առաջ ընկել ներպետական գործընթացներում և ինչ վստահություն ունի, որ Ադրբեջանն այնուամենայնիվ կվավերացնի փաստաթուղթը։ Հայտնի չի, Ադրբեջանը կվավերացնի մեր համար անընդունելի վերապահումներով, թե ոչ։ Գրիգորյանը պարզաբանեց կանոնակարգերի վավերացումներից հետո կողմերի միջև պետք է ծանությունների փոխանակում տեղի ունենա, եթե դա չլինի, գործընթացն ավարտված չի համարվի։ Նա կարծում է, որ եթե Ադրբեջանը փորձի որևէ պատրվակով չվավերացնել կանոնակարգը, բացատրություն չի ունենա։ Ես կարծում եմ, մենք չենք ունենա իրավական մի իրավիճակ, որ մեր վավերացնելուց հետո մերը մտնի ուժի մեջ, իսկ մյուս կողմից չունենանք, ադրբեջանական կողմից չունենանք վավերացված այլանման տեքստ։ Ընդդիմադիրների մյուս դժգոհությունը այն էր, որ փաստաթղթում քարտեզ չկա։ Սահմանազատման սահմանագծման հանձնաժողովների հայկական կողմի ղեկավարը պատասխանում է. «Մեկ քարտեզին հղում տալը շատ ռիսկային կլինի։ Դա է պատճառը, որ կանոնակարգում հղում չկա»։ Օգոստոսի 39-ին է ստորագրվել փաստաթուղթը։ Դրանից հետո է ՍԴ-ն քննել սահմանադրականությունը։ Այս դեպքում ինչ իրավական հիմքով են տավուշում կատարվել 12 կիլոմետր երկարությամբ սահմանագծման աշխատանքները ամիսներ առաջ, հարցնում են ընդդիմադիրները։ Իրանցում փորձ ցույց տվեց, որ այնուամենայնիվ, որպեսզի բնակիչների մարդկանց շահերը ավելի պաշտպանված լինեն, մենք օպտիմիզացիայի ինստիտուտը պետք է կիրառենք, իհարկե փոխադարձ համաձայնությամբ և իհարկե ի վերջո դա պետք է ամրագրվի միջպետական համաձայնագրով։ Դարձյալ հին մտավախությունը, որ կողմում կշարունակեն հանձնաժողովները գործը, ու երբ աշխատանքները կհասնեն այն փուլին, որ ադրբեջանական զորքերը դուրս գան Ապորինի օկուպացված հայկական տարածքներից։ Ասում եք, եկեք հաստատեք, ես փաստաթուղթը գնամ սահմանազատում իրականացնեմ, բայց ես փաստաթղթի մեջ ասում եմ, հələ նոր պետքա ուղեցույց ստեղծվի քարտեզը որոշելու համար, սա լուրջ է։ Ասում եք, նույնիսկ քննարկում չենք սկսել, թե հաջորդը որտեղից ենք իրականացնելու սահմանազատումը։ Ինչու եք տավուշից սկսել, ինչու հիմա ջերմուկի մասին քննարկում չի գնում, ինչու ներքին հանդի մասին քննարկում չի գնում։ Գրիգորյանն ասաց, հարցին չի կարող պատասխանել, թե որտեղ կլինի սահմանազատում, չեն պայմանավորվել։ Ընդդիմադիրները ամփոփիչ ելույթներում այնուամենայնիվ պնդեցին, այժմ առաջիկա նիստում կվավերացնի մի փաստաթուղթ, որը կհակասի Հայաստանի պետական շահին։ Վստահ են, այն խորհրդարան հասավ միայն ուժի սպառնալիքի ներքո։ ԿՊԱ-ական Խանանդյանը ասաց, 3 ժամ տևած քննարկման ընթացքում այնուամենայնիվ հիմնավորում չհնչեց, թե ինչու պիտի կանոնակարգը ազգային ժողովը չվավերացնի։ Գործընթացի իրավաչափության մասին էլ Վլադիմիր Վարդանյանը իր եզրակացությունը արեց։
Ani vor merge gorsun kerneri, ira va ceapă în hamare, ai sniste, ele ne sniste, galuen lia gumarin, am boș gorsun tatsum, uși ușo hetevelen, apoi ele când tu numești gorsun tatsi, ira va ceap linele. Ișhana caneri hink, cogmandi madineri, ierec dem, zainerov, nahagita dracan, iezra ca tuciun stațap, a inca când ar fi lia gumarnistum, hortarani canona carcheva vreațman hamar, ar nevazan hisun ciors cogm, zaine pe ișhanuțiun, naranț în dimuțianel, bavarar kvener unii. Դիմորդները մի ցանկություն ունեն, պետությունը կարիքի տեսանկյունից մեկ այլ, ստոմատոլոգ, իրավաբան, քաղաքագետ, հանրային քաղաքականության և կառավարման հասարակայնության հետ կապերի մասնագետ։ Սրանք են 2024 թվականի ընդունելության քննությունների ամենապահանջված, այլ կերպ թոփ 5 մասնագիտությունները։ Իրավագիտությունը, քաղաքագիտությունն ու կառավարումը այս շարքում հնաբնակներ են, նորեկը հասարակայնության հետ կապերն են։ Իսկ անցած տարի բժշկականի ստոմատոլոգիա բաժին էին ընդունվել անգամ 2 քննությունների վերջնարդյունքում 24 միավոր հավաքած դիմորդները։ Այս տարի պատկերը այլ է, ամենաբուրըն պայքարը հենց այս ֆակուլտետում էր։ Եվ ինչու՞։ Ինչ որ մի հատված մտածում է, եթե այս տարի ավելի ցածր միավորվեն ընդունվել այս կամ այն մասնագիտությունը, հաջորդ տարի նախապատրաստում են այդ մասնագիտության համար և կոնկուրսը մեծանում է այդտեղ։ Կառավարությունը նախորդ տարի փորձել էր հստակեցնել Հայաստանի համար առաջնային կարևորություն ներկայացնող մասնագիտությունների ցանկը, որտեղ առաջնահերթ է մասնագիտական մանկավարժության ուղղվածությունը, մասնավորապես, ինչպես արդեն տարիներ շարունակ, քիմիա, ֆիզիկա, տեխնոլոգիա և ձեռնարկչություն առարկաները և այլն։ Արդեն հիմա բարձրագույն կրթության և գիտության կոմիտեն շրջանառության մեջ է դրել կառավարության որոշման նախագիծ, համաձայն որի ցանկին պետք է ավելանան ագրարային ուղղվածության կրթական ծրագրերը։ Առավել պահանջարկ ունեցող աշխատատեղերի համալրման խնդրի համաչափ կարգավորման նպատակով առաջարկվում է ցանկում ներառել հետևյալ մասնագիտությունները. անասնաբուժություն, ագրոնոմիկա, անտարային տնտեսություն, անասնաբուծություն, պարենամթերքի տեխնոլոգիա, ագրարային ճարտարապետություն։ Կրթության փորձագետ Ատոմ Մխիթարյանի կարծիքով Հայաստանում կրթության ոլորտում խզված է կրթության և արտադրության կապը։ Պետությունը ամեն դեպքում իր առաջնահերթություններին համապատասխան պետական պատվեր տալիս է բարձրագույն ուսումնական հաստատություններին, սակայն ավարտելուց հետո ձեռքերը լվանում է այդ մասնագետներին համապատասխան աշխատանքով ապահովելու։ Փորձագետի դիտարկմամբ առաջնահերթ հայտարարվող մասնագիտությունների հետևում լուրջ հետազոտություններ չկան։ Այնքան արագ են զարգանում պրոցեսները, որ նույնիսկ այս պահին հայտարարված կարիքները կարող են սխալ լինել սրանից 4 կամ 6 տարի հետո, երբ որ այդ երիտասարդները կավարտեն համապատասխան մասնագիտություններով բարձրագույն ուսումնական հաստատությունները։ Հիշեցնենք, որ նախագծի շրջանառության մեջ դրվելուց առաջ ԿԳՄՍ նախարարը հրամանագիր էր ստորագրել գյուղ ոլորտի քոլեջների շրջանավարտների առանց ընդունելության քննություններ հանձնելու ազգային ագրարային համալսարանը ընդունվելու վերաբերյալ։ Այս տարի ագրարային համալսարան ընդունելության միասնական քննություններով 50 դիմորդ է ընդունվել։ Մասնագետներն ահազանգում էին, որ ագրարայինի վիճակը մարզային բուհից վատ է, իսկ պետությունն այդ մասնագետների հետ կապված լուրջ խնդիրներ կարող է ունենալ առաջիկա տարիներին։ Նոյեմբերի 1-ից հասարակական տրանսպորտից մասնավորապես ման, ժոնգթոնգ և գազել սիթի մակնիշի փոխադրամիջոցներից օգտվելիս պարտադիր պայման է լինելու 100 դրամանոց մետաղադրամի առկայությունը կամ ավտոբուսներում տեղադրված վճարային համակարգով QR կոդի միջոցով վճարում իրականացնելը։ Այն ուղևորները, ովքեր երբեք չեն գնել QR ուղետոմ Stelcel Wallet-ով, ապա հոկտեմբերի 21-ից նոյեմբերի 30-ն ընկած ժամանակահատվածում գնելով առաջին QR ուղետոմսը Stelcel Wallet հավելվածում կստանան 10 անվճար QR ուղետոմս։ Նվերը միանվագ է և հասանելի է միայն առաջին անգամ QR ուղետոմս գնաց օգտատերերի համար, հայտնել են քաղաքապետարանից։ Քաղաքացիություն ստանալու և քաղաքացիությունը դադարեցնելու գործընթացում մատուցվող ծառայությունները կթվայնացվեն։ Դա նշանակում է, որ Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցները նույնպես կկարողանան դիմում ներկայացնել առանց անձնագրային այցելելու։ Միգրացիայի և քաղաքացիության ծառայության տեղեկացմամբ մինչև այս տարվա սեպտեմբեր ավելի քան 4000 անձ է դիմել Հայաստանի քաղաքացիություն ստանալու համար։ Յուրաքանչյուր քաղաքացի ցանկացած պահի իր փաստաթղթերի փաթեթը ազատ է լինելու վերբերնելու համակարգ, իսկ մենք օնլայն ենք դրանք ուսումնասիրելու և կապի մեջ լինելու դիմումատոյի հետ, նրան ուղղորդելու ենք ամբողջացնելու փաթեթը և լիարժեք տեսքի բերելու հարցում, և միայն դիմումը ընդունելուց ու վարչարությունը մեկնարկելուց հետո
Ինչ որ պահի ամզը հրավիրվելու է միգրացիա եւ քաղաքացիության ծառայություն, նաեւ ֆիզիկական նույնականացում։ Միգրացիա եւ քաղաքացիության ծառայություն դիմողների թիվն ավելացել է նաեւ օտարերկրացիների հաշվին։ Ընթացիկ տարվա առաջին 9 ամսում 16060 անձ է դիմել Հայաստանի քաղաքացիություն ստանալու համար։ Դիմողների գերակշիռ մասը Ռուսաստանից ժամանացներն են։ Հիմնական պատճառը ռուս-ուկրաինական պատերազմն է։ Ռուս-ուկրաինական պատերազմի արդյունքում ՌԴ-ն մոբիլիզացիա սկսեց կազմակերպել պարբերաբար եւ ՌԴ-ում բնակվող ազգությամբ հայ ցանցին պարզապես որոշեցին ձեռք բերել քաղաքացիություն։ Տաթևիկ Բերժանյանը հիշեցնում է, Ռուսաստանի Դաշնության օրենսդրությունը նոր դրույթ ունի, ըստ որի այն քաղաքացիները, որոնք կհրաժարվեն մեկնել ռազմաճակատ, կզրկվեն քաղաքացիությունից։ Իսկ Հայաստանի քաղաքացիություն ստացած Ռուսաստանի քաղաքացիները այս դեպքում օդում չեն մնա եւ կկարողանան հեշտությամբ վերադառնալ հայրենիք։ Ազգությամբ հայերը համաձայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիության մասին օրենքի քաղաքացիություն կարող են ձեռք բերել պարզեցված կարգով։ Բնակության ցենզ չի պահանջվում լեզվի իմացություն, սահմանադրությունից քննություն եւ այլն, այսինքն ընդամենը բավարար է, որ իրենք ներկայացնեն իրենք ազգությունը հավաստող փաստաթուղթը եւ իրենք կարող են 90 աշխատանքային օրվա ընթացքում ստանալ ՀՀ քաղաքացիություն։ Միգրացիոն ծրագրերի փորձագետ Տաթևիկ Բերժանյանը հիշեցնում է, ներքին գործերի նախարարության օրերս ներկայացրած օրենքի նախագծի մասին, ըստ որի նախատեսվում է բարձրացնել քաղաքացիություն ստանալու եւ այն դադարեցնելու համար նախատեսված պետական տուրքի չափը, համապատասխանաբար 1000 դրամի փոխարեն սահմանելով 50000, իսկ 25000 դրամի փոխարեն 150000 դրամ։ Կարծում եմ շատ ճիշտ է բարձրացնել այդ դուրսի արժեքը, ճիշտ կլինի, մենք մի քիչ հարգենք մեր քաղաքացիության ինստիտուտը, դադարեցնել, մի շաբաթ հետո վերականգնել, երբ որ արժեքը 25000 դրամ է, դա ավելի հեշտ տրվող բան է, երբ որ 150000 դրամ է կամ ավելի է, միգուցե մարդիկ այդպես մի քիչ մտածեն։ Այս պետական դուրսից Լեռնային Ղարաբաղի բռնի տեղամաս անձին, իչիվս այլ փախստականների ազատվում են։ Ըստ վիճակագրության, եթե նախկինում միգրացիա եւ քաղաքացիության ծառայություն տարեկանը միջինը 8000 դիմում էր ներկայացում քաղաքացիություն ստանալու համար, ապա հիմա այդ թիվը բազմապատկվել է, հասնելով տարեկան միջինը 25000-ի։ Մեծ ակտիվություն է նկատվում նաեւ Լիբանանից։ Այս դեպքում պատճառը մերձա, որ արևելքում հակամարտությունն է, որի հետևանքով առաջացել են անվտանգային խնդիրներ։ Հայաստանի ներքին գործերի նախարարությունում հաստատում են կիբերհանցագործությունների բազմակի աճը վերջին տարիներին։ Ինչպես տեղեկացրել է գլխավոր վարչության կիբերհանցագործությունների դեմ պայքարի բաժնի պետ Հայկ Մկրտչյանը, եթե 2019-20 թվականներին գրանցվել էր մոտ 300 նման հանցագործություն, ապա 2022-23 թվականներին այդ ցուցանիշը գերազանցել է 1000-ը եւ աճը շարունակվում է։ Վերջին 4 տարիներին ամբողջ աշխարհում գրանցվում է նման հանցագործությունների թվի աճ։ Դա կապված է այն բանի հետ, որ համավարակից հետո շատերն անցան հեռավար աշխատանքի, միևնույն ժամանակ հայտ եկան նոր տեխնոլոգիաներ, օրինակ արեստական բանականությունը, ինչը թույլ է տալիս խարդախներին ընդլայնել իրենց հնարավորությունները։ Հոկտեմբերի 24-ին Թևոսյան փողոցում բախվել են 39-ամյա Արմեն Մնացականյանի Mazda 6-ը եւ 46-ամյա Կարեն Վոլկովի Mitsubishi-ին։ Վերջինը բախման հետևանքով դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, անցնելով բաժանարար հատվածով կոտրել 2 ծառ ու հայտնվել հանդիպակաց երթևեկելի գոտում։ Բարեբախտաբար տուժածներ չկան, օպերատիվորեն ժամանել են ոստիկանության Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի առաջին վաշտի Պարեկները, վարորդները եղել են սթափ։ Օպերատիվորեն ժամանել են նաեւ Երևանի քաղաքապետարանի կանաչապատում ու շրջակա միջավայրի պահպանություն ՀՕԱԿ-ի նոր Նորքի աշխատակիցները, նրանք արդեն հեռացրել են կոտրված ու վնասված ծառերը, ինչպես նաև երթևեկությունը կարգավորող կոտրված ցուցանակը։ Շտաբօգնության բժիշկները նույնպես օպերատիվորեն ժամանել են, սակայն վարորդները հրաժարվել են բժշկական օգնությունից, ասելով, որ իրենք չեն ուժեղ։ Հոկտեմբերի 23-ին Աչմիածին Մարգարա ճանապարհին կամրջի վրա բախվել են 46-ամյա Սևակի Volkswagen Touareg-ը եւ 35-ամյա Արթուրի վարած Մարտհատար Գազելը։ Վերջինը դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել երկաթե արքելապատնեշին, կոտրել դրանք ու կողաշրջված հայտնվել հողաթմբի վրա։ Volkswagen Touareg-ն էլ բախվել է երկաթե արքելապատնեշին։ Հենց դրա շնորհիվ է, որ չի հայտնվել ձորում։ Երկու հոգի մարմնական վնասվածներով տեղափոխվել են Վաղաշապատ բժշկական կենտրոն։ Օպերատիվ են գործել Վաղաշապատի բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահումը, փրկարարած ծառայության Վաղաշապատի ՀՇ Կարական ջոկատի փրկարարները, ոստիկանության Պարեկային ծառայության Արմավիրի մարզի գումարտակի առաջին վաշտի Պարեկները։ Իմ տեղեկություններով վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները։ Նրանք նշում էին նաև, որ օպերատիվ են գործել Վարշապատ բժշկական կենտրոնի բժիշկների հերթապահումը,
ներքին գործերի նախարարության ոստիկանության բարեկային ծառայության Արմավիրի մարզի գումարտակի բարեկները գումարտակի հրամանատարի տեղակալ Հակոբյանի Վաշտի հրամանատար Բաղդասարյանի գլխավորությամբ